Ադրբեջանը թող առաջարկի այլ քարտեզ, որը սակայն ունենա իրավական հիմնավորվածություն։ Ինչի եմ ասում, որովհետև կարելի է օրինակ ասել, որ բերել քարտեզ, ենթադրենք, չգիտեմ, մեր թվարկությունից առաջ երկրորդ դարի, դա լուրջ չէ։ Կարելի է բերել քարտեզ, չգիտեմ, 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրից հետոյի, դա էլ լուրջ չէ։ Մենք պետք է բերենք քարտեզ, որտեղ Հայաստանը և Ադրբեջանը եղել են անկախ պետություններ, կամ եթե անկախ չեն եղել, խորհրդային միության կազմում են եղել, և եղել է որոշակի սահմաններ, որոնք իրավական հիմքեր ունեցել։ Խորհրդային միությունը եղել է աշխարհի զորավույն պետություններից մեկը, և նա չէր կարող օրինակ չունենալ քարտեզներ, այո, ահա, կարող է լինել, այո, այդ քարտեզների մասին է, բայց սկզբունքորեն, եթե օրինակ, հիմա ասում ենք 74 թվականի քարտեզ, չէ՞, եթե օրինակ կհայտնվի, ենթադրենք 60 թվականի քարտեզ, որը էլի իրավական հիմք ունի, մենք սկզբունքորեն խնդիր չունենք դրա հետ, բայց քարտեզը պետք է ունենա իրավական հիմք, այդ քարտեզը պետք է հաստատված լինի, օրինակ, ադրբեջանական ՍՍ, հայկական ՍՍ, գերագույն խորհրդների կողմից կամ խորհրդային միության գերագույն խորհրդի կարող է լինել, կարող է որոշակի նախարարություն են ժամանակ, այսինքն պաշտոնական փաստաթուղթ պետք է լինի, ոչ թե օրինակ ենթադրենք պատմաբանների կողմից ցանկալի օրինակ նկարած քարտեզ, այդպես չի կարող լինել, դա այդպիսի քարտեզ ներկայացնելը, որ կողմներ ուզում են ներկայացնել, ուզում է Հայաստան ներկայացնել, ուզում է Ադրբեջանը, բերելու է էլ ավելի լարման և ապագայի պատերազմի, չի կարող նման կարգավորումով քարտեզը ընդունել լինել։ Սա մեր հստակ դիրքորոշումն է։ Պարոն Պապա, ինչ մենք խոսում ենք քարտեզներից որ թվականին, Ադրբեջանը հստակ ասում է, ես ոչ մի քայլ հետ չեմ գնա այն դիրքերից, որոնք պատերազմից հետո գրավել են և այսքան օկուպացրել են Հայաստանի տարածքները։ Ինչ քարտեզ պետք է լինի, որ Ադրբեջանի ստիպի հետ գնա, որտեղ իրենք բազմիցս հայտարարել են, որ հետ չեն գնա իրենք։ Դա այն ապակա կառուցողական հայտարարություններից է, որը անթույլատրելի ենք համարում և որը որևէ կերպ չի նպաստում ստեղծված իրավիճակի հանգուցալուծմանը։ Եվ հիմա ինչու օրինակ երեք այսօր կամ վաղը չի կրկվում խաղաղության պայմանագիր, հենց նաև նման հարցերի պատճառով կամ նաև այդ հարցի պատճառով, որովհետև էլի են կրկնում, միանշանակ հստակ է, որ առանց քարտեզների ցանկացած լուծում ինքը իրավական առումով ունենալու է խնդիր, առաջացնելով ապագայում քաղաքական նոր լարվածություններ, որովհետև այդ խաղաղության պայմանագիր կնքելու համար անհրաժեշտ է։ Էական չէ, քարտեզը մեր դուրը կգա, թե Ադրբեջանի դուրը կգա։ Գիտեք, միտեղ կարող է մեր դուրը գա, միտեղ կարող է իրենց դուրը չգա, որովհետև կա այդպիսի բան, որ 90-ականների պատերազմի արդյունքում ստեղծության դասական քարտեզից որոշակի շեղումներ են արձանագրվել, տարբեր անգամ, ասենք, մի դիրք եթե անգամ կողմերից մեկը վերցրել է, ապա դա դասական քարտեզից շեղում է, բայց մոտեցումը որն է, մենք կարծում ենք արդար մոտեցումը, որը նաև ընդունելի, ենթադրաբար ընդունելի կլինի նաև միջազգային համայնության կողմից, և իմ տպավորությամբ նաև ընդունելի տարբերակը դա է, դա նաև, որ վերցնում ենք, դնում ենք քարտեզը, այդ քարտեզի հիման վրա կնքում ենք խաղաղության պայմանագիրը, հետո այդ քարտեզը վերցնում են երկու կողմի սահմանագծման և սահմանազատման աշխատանքներ իրականացնողները, ու սկսում են կոնկրետ կոորդինատներով գնալ և ասել, այստեղ Հայաստանն է, այստեղ Ադրբեջանն է, այստեղ Հայաստանն է, այստեղ Ադրբեջանն է, և այսպես ամբողջ սահմանի երկայնքով սկսած նոյեմբերյանի առանց սահմանազատման պայմանագիրը կնքում, մեծ է նաև վտանգը, եթե սահմանազատումն է լինում առանց պայմանագիրը, այսինքն որ տարբերակ։ Ֆունդամենտալ հարցը քարտեզն է, եթե խաղաղության պայմանագրի հիմքում դրվի քարտեզը, հարցը հետագայում շատ տեխնիկական է, եթե չդրվի, ձեր ասած մտահոգությունը ընդունելի է, դա է պատճառը, որ մենք պնդում ենք, որ քարտեզը պետք է դրվի հիմքում պայմանագրի, այսինքն շատ կոնկրետ բան է քարտեզը,
գիտեք, հիմա անգամ քաղաքացիները իրենց մեջ հարաբերություններ կարգավորելու, սա բերենք մարդու քաղաքացու օրինակով, կադաստրի վկայականի օրինակով, չէ՞, կարևորը թուղթն է, եթե թուղթը ունենք, այդ գիտենք, որ այդ սահմանը անցնում է այս տարածքով, մնացածը արդեն հետագայում տեխնիկական հարց է։ Որտեղից է հայկական կողմը հայլային հետքաշում պահանջելու, այսինքն հայկական զինվաճուժերը որտեղից պետք է հետքաշվեն։ Երկու կողմերի, ուրեմն երկու կողմերի զորքերը ըստ էության այն իրենց դիրքերից այս պահի, որը տեսեք, էլի եմ ասում, երկու կողմերը հետ են քաշվում, որովհետև մենք է, իրենք, մենք ասում ենք, դուք ասում եք կոնկրետ տեղում, չէ, ենթադրենք Ջերմուկը նկատի ունեք, բայց ես ասեմ, մենք 32 տեղ այդպիսի ունենք, դուք հիմա Ջերմուկը նկատի ունեք, մենք Տաուշի մարզում բազմաթիվ գյուղեր ունենք, որի գյուղը ըստ էության իր դասական իմաստով մեր կազմում է, բայց 90-ականների պատերազմի արդյունքում օրինակ վարելա հողերը իրենք գրավել են։ Ինչու մենք դրա մասին չենք խոսում։ Այսինքն եւ այդպես բազմաթիվ դրվագներ մենք ունենք։ Հիմա մենք ասում ենք, որ եկեք այս փուլում նաեւ քաղաքական պայմանագիրը պետք է ենթադրի այդ հատվածում, որ կանգնած է ծանր տեխնիկա, զինվորներ, զինված եւ այլն, իրենք հետ են քաշվում, նույն դիրքերում, նույն տեղում գալիս են սահմանապահներն են կանգնում երկու երկրների, որոնք բնականաբար բոլորովին այլ զենքերով են զինված, հա, եւ այնուհետեւ հերթականությամբ սկսում ենք այդ սահմանազատում սահմանագծում, որը կարող է ենթադրել մի տեղ մենք 100 մետր առաջ ենք գալիս, մեկ այլ տեղ հակառակը, այսինքն դա արդեն քարտեզով, գրկնում եմ, եթե քարտեզը ասում է, որ մենք պետք է գնանք 200 մետր առաջ, ուրեմն մենք պետք է գնանք 200 մետր առաջ, եթե քարտեզը ասում է, որ մենք այստեղ պիտի 50 մետր հետ գանք, ուրեմն մենք պետք է 50 մետր հետ գանք, եւ այսպես շատ։ Այսինքն մենք մեր տարածքից դա է խնդիրը, այդ հատվածում ո՞նց է դինելու հայլային հետ քաշում։ Հայլային հետ քաշումը նշանակում է, որ զորքերը հետ են քաշվում, տեղ գալիս են սահմանապահներ են կանգնում, օրինակ Հայաստանի եւ Վրաստանի սահմանին զորքեր են կանգնած, չէ՞, բայց սահման կա, սահմանապահներ կան, չէ՞, սրա մասին է խոսքը։ Հստակ կա, երբ որ սահման չկա, իրենք մեր տարածքում են։ Ոչ, կա սահման հստակ, այլ բանա, որ իրենք մեր տարածքում են, սահման կա, եւ այդ սահմանը, այսինքն տեղից է դինելու հետ քաշվում այդ սահմանը։ Այդ սահմանը դա այն քարտեզներով է արձանագրված, որով Հայաստանն ու Ադրբեջանը Ալմաթի հռչակագրով անկախություն են, նաեւ հռչակել են, որ խորհրդային միություն այլևս չկա եւ անկախ պետություններ են իրենք դարձել եւ իրար հետ համագործակցության ուշագիր են կազմել երկրները։ Եթե դա այն սահմանն է, որով Հայաստանը դարձել է ՄԱԿ-ի անդամ, Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ, այո, դա այդ նույն սահմանն է։ Պարոն Պապյան, Թուրքիայի տրանսպորտի նախարարը մի շաբաթ առաջ ասում էր, որ Զանգեզուրի միջանցքը 28 թվականին արդեն պետք է ավարտված լինի այդ ծրագիրը, ու ասում էր, որ եթե Հայաստանը սկզբում շատ բացասաբար էր տրամադրված, հիմա Նիկոլ Փաշինյանից դրական ազդակներ ունեն, նույնիսկ ասում էր, որ 43 կիլոմետրը Հայաստանի տարածքով է անցնելու, արդեն Հայաստանը այդ տարածքի աշխատանքների մասով պետք է մտածի, մրցույթներ հայտարարի եւ այլն։ Փաշինյանի կողմից դրական ազդակները որոնք են։ Դուք երբևէ լսել եք Հայաստանի վարչապետի կողմից որևէ հայտարարություն Զանգեզուրի, այսպես ասած, այդ չակերտավոր եմ ասում, հա, այդ միջանցք կոչվածի հետ կապված, որը ըստ էության այդ միջանցքային տրամաբանության մեջ է։ Մենք ինչ հայտարարել ենք 4-5 տարի առաջ, 4 տարի առաջ, 3.5 տարի առաջ այդ մասով, հիմա էլ նույնը հայտարարում ենք, եւ հիմա էլ հայտարարում ենք, որ Հայաստանի իրավազորության ներքո ճանապարհներ մենք պատրաստ ենք տրամադրել, ընդ որ մենակ ճանապարհ չէ, այսինքն ավտոճանապարհ չէ, երկաթուղի չէ, այլ նաեւ ինտերնետային կամ գազատարեր եւ այլն, այսինքն մեր իրավազորության ներքո պետք է լինի այդ տրանսպորտային միջոցները, ներգուցում ուղիները, եւ այդ համատեքստում մենք պատրաստ ենք տրամադրել, եւ նաեւ խաղաղության խաչմերուկը հենց դրա մասին է, որ բեռները անարգել Եվրոպայից կարող են գնալ Ասիա Հայաստանի տարածքով եւ հակառակը, եթե գանք Ադրբեջանին, ելի նորից նույնն ենք ասում, որտեղ Ադրբեջանը ունի երկու հատված, չէ՞,
Նախիջևան եւ այսպես ասած իրենց հիմնական հատվածը նույն տրամաբանությամբ չի կարող այլ կերպ ներել։ Սա մեր դիրքորոշումն է եւ այս դիրքորոշման մեջ որևէ փոփոխություն չկա։ Նոր բան այսպես են ձևակերպել այն պայմաններով, որը որ Իրանը տալիս է Ադրբեջանին, մենք այդ պայմաններով կարող ենք տրամադրել ճանապարհ Ադրբեջանին։ Իսկ Իրանը ճանապարհ է տալիս Ադրբեջանին այն պայմաններով, որ ես նշեցի, իսկ դա Իրանի իրավազորության տարածքն է։ Պաստորեն, դյուրացված ռեժիմին Ադրբեջանը չի համաձայնվում, քանի որ մեր կողմից նշվել էր, որ դյուրացված ռեժիմով կարող են մարդատար ավտոմեքենաները, մարդիկ եւ բեռնատար ավտոմեքենաները տեղաշարժվել եւ իրենք ասում են անխոչընդոտ պետք է անցնեն առանց ստուգման, մենք այսպեսի պայման են ներկայացնում Ալիևը։ Նման պայման չի կարող լինել։ Անգամ մենք մեր երկրում մեր ուզած պայմաններով չենք կարող տեղաշարժվել, ընկերներ, ասենք օրինակ մենք կարող ենք ավտոճանապարհով ընդհանրեն գնալ 150 կիլոմետր ժամ արագությամբ։ Չեն կարող գնալ, որովհետև իսկ կա անխոչընդոտ են գնում, բայց կան կանոններ, որոնք որ մենք պետքա պահենք, այսինքն բոլորը պետքա այդ կանոնները պահեն, եթե կանոններ կան, որոնք որ վերաբերվում են օտար երկրացիներին, իրենք եւս պետքա այդ կանոնները պահեն առանձնահատուկ, եթե վերաբերվում են օտար երկրացիներին։ Վերահսկում չեն ցանկանում իրենք, որ իրականացնեն։ Այդպես չի կարող տեղի ունենալ ուղակի, դա իմ կարծիքով դա այն հարցերից է, որոնց շուրջ մենք մեր դիրքորոշումն է, որ դրանք անընդունելի են, այդպես չի կարող ունենալ։ Ուղիղ երկխոսության մասին է Ալիևը վերջին շրջանում բավականին շատ խոսում, Թուրքիայից եւս նման հայտարարություններ հնչեցին։ Մենք ունենք հստակ դիրքորոշում, որ այնուամենայնիվ միջնորդների միջոցով է բանակցությունները ընթանալու։ Մենք եւ ուղիղ խոսում ենք եւ միջնորդների միջոցով։ Հիմա ես գիտեմ, որ հունվարի վերջին սահմանազատման սահմանագծման հանրահաշվի նիստ է տեղմնելու։ Դա ուղիղ երկխոսություն է, ես կարծում եմ նորմալ է դա։ Գիտեք, գերիների փոխանակման այդ պրոցեսը տեղի ունեցավ էլի ուղիղ երկխոսության միջոցով։ Ես կարծում եմ, որ մեզ համար ընդունելի է ցանկացած տարբերակ, որտեղ մեր դիրքորոշումները հարգվում եւ ընդունվում են։ Ինչպես մենք ենք հարգում հակառակ կողմի դիրքորոշումները եւ ընդունում, այսինքն այն բոլոր դիրքորոշումները, որոնք որ համապատասխանում են միջազգային իրավունքին։ Սրա մասին է խոսքը, այսինքն որ ընդհանրապես միջնորդները այլևս չլինեն եւ բանակցությունները երկողմ ընթանա։ Այսինքն այդ նաեւ երիտե հնարավորություններ ունենա խախտելու պայմանագիրը, երբ ցանկանա, ասեն դեր երաշխավորներ չկան, մենք պայմանավորվել ենք Փաշինյանի հետ։ Մենք մեր դիրքորոշում ներկայացել ենք եւ նորից փոփոխություն չկա։ Այսինքն դա որևէ տեղեկություն առաջիկայում հանդիպում լինելու է երկրների ղեկավարներին։ Ես չունեմ նման տեղեկատվություն։ Ենթադրում եմ մինչեւ Ադրբեջանի Ադրբեջանում ընտրությունների ավարտը դժվար թե նման հանդիպում տեղի ունենա։ Պարոն Պապյան, դուք խոսեցիք Սյունիքի ճանապարհի հետ կապված, Ադրբեջանն էլ այդ մասին խոսում, Ռուսաստանի պաշտոնյաններն էլ, որ այդ փաստաթղթը նոյեմբերի 9-ի հայտնի հայտարարությամբ դա պետք է ռուսական սահմանապահները վերահսկեն, ինչը Հայաստանի իշխանությունը մեկական չէ որ մերժել, ասել է որ Հայաստանը պետք է իրականացնի։ Ի վերջո մենք այդ կետը չեղարկում ենք պայման այդ հայտարարության, թե ընդհանուր հայտարարությունը արդեն այս պահին ժամանակավոր է պետք։ Ես պետք է ներողություն խնդրեմ եւ ուղղեմ ձեզ։ Այդ հայտարարության մեջ կետ չկա, որ նախ 9-րդ կետ, որ ռուսները պետք է գան այդտեղ ինչ-որ բան վերահսկեն։ Նման կետ գոյություն չունի։ Սա մեկ։ Նման կետ գոյություն չունի եւ կետը, երբ որ մենք կարծում ենք ու տեսնում ենք, որ այդ կետը նրա մասին է, որ Հայաստանը ընդամենը պետք է ճանապարհ տրամադրի եւ Հայաստանը պատրաստ է ճանապարհը տրամադրել, իսկ ով ասել, որ Հայաստանը երբեւե փակել է ճանապարհները։ Հիմա էլ պատրաստ ենք այդ ճանապարհը տրամադրել մեր օրենսդրության համապատասխան։ Սա մեկ։ Երկրորդը, եկեք առասարակ նոյեմբերի 9-ի հայտարարության մասին խոսենք։ Նոյեմբերի 9-ով մի կետ կա, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը եւ Ադրբեջանը ինչ որ բան պարտավորվել էին անել եւ արել են։ Չկա այդպիսի կետ։ Բոլոր կետերը այն ինչ որ պիտի իրենք անեին, չեն արել։ Այսինքն սկզբունք հետեւյալն է, եթե իրենք խախտել են, մենք էլ կարող ենք խախտել։ Ոչ, մենք չենք խախտում, բայց մենք արձանագրում ենք, որ նման բան չկա, հետեւաբար մենք չենք խախտում։ Մենք չենք խախտում, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետում այն ձևակերպումը, որ դուք տվեցիք, չկա եւ դա ուղղակի այդպես ասած ցանկությունների, երազանքների դաշտից է, այդպես չի կարելի մեկնաբանել, որովհետև նման բան այնտեղ չկա գրված։ Բայց առհասարակ նոյեմբերի 9-ին
հղումտալը, դա աբսուրդ է, եկեք նոյեմբերի 9-ին հղումտալուց առաջ թող բոլոր մարդիկ վերադառնան օրինակ Լեռնային Ղարաբաղ, թող ադրբեջանցիները դուրս գան այդ տարածքներից, թող միջանցքը մնա, շարունակվի այդ բանը, Ռուսաստանի Դաշնությունը իր խաղաղապահ կոնտինգենտով շարունակի միջանցքի վրա եւ մնացած տարածքում իրականացնել իր գործառույթները եւ այսպես շարունակ։ Այն նոյեմբերի 9-ի փաստաթղթում նման կետեր կան, բայց ձեր նշած կետը գոյություն չունի։ Չկա այդպիսի բան, նման բան չկա այդպես, այդպիսի ձևակերպում այնտեղ գոյություն չունի եւ առհասարակ 9-րդ կետում միջանցքի մասին խոսակցություն չկա, ընդհանրապես խոսք է գնում, այո, խոսք է գնում ճանապարհների ուրեմն ապաշրջափակման մասին, սահմանների բացման մասին, ինչը Հայաստանի Հանրապետության օրակարգն է մեծ հաշվով։ Եկեք սա էլ եկեք հստակ սահմանենք, Հայաստանի Հանրապետությունը երբեք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ սահմանները չի փակել, եղել է պատերազմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ 90-ական թվականներին, որը հետագայում ըստ էության սառեցված ձևով շարունակվել է որոշակի պարբերականությամբ, եւ երկու պատերազմող պետությունների մեջ սահմանը բնականաբար չէր կարող բաց լինել, եւ սա այս հատվածով այդ պրոցեսը շարունակվել է Թուրքիայի մասով։ Թուրքիան ինքն է 93 թվականին իր նախաձեռնությամբ Հայաստանի հետ սահմանը փակել, եւ Հայաստանի բոլոր իշխանությունները առանց բացառության պատրաստակամություն են հայտնել բացել սահմանները, որոշ իհարկե ասենք առանց նախապայմաններ եւ այլն, այդպիսի ինչ որ պահանջներ վերառաջ դրվել են, որոնք չեն ընդունվել, բայց չի եղել իշխանություն, որ եթե Թուրքիան բացեր սահմանները, ինքը պիտի ասեր, չենք բացում այդ սահմանները։ Սա այս ինչու է դա եղել, այդ էլ նոր եւս մեկ անգամ դրա մասին էլ խոսենք, դա արվել է նրա համար, որպեսզի Հայաստանին տնտեսապես այսպես ասած մեկուսացնեն, տնտեսական խնդիրներ առաջացնեն մեր համար, որը կարող է բերել իր հետ հետևանքների, այդվում արտագաղթ եւ այլն եւ այլ եւ այլ, եւ եկեք արձանագրենք, որ այդ մասով իրենք էական հաջողություն ունեցել են, որովհետեւ դա բերել է Հայաստանի տնտեսական մեկուսացմանը, ճանապարհները մեր երկրի տարածքով չեն անցել, գազատարները մեր երկրի տարածքով չեն անցել, երկաթուղիները մեր երկրի տարածքով չեն անցել, սա բերել է մեր ապրանքների մրցունակության կրճատման, մարդկանց կենսամակարդակի ներողություն ոչ բավարար բարձրացման եւ այսպես շարունակ, սա ցավոք սրտի տեղի ունեցել եւ մեր պատմության մասն է դա։ Հիմա մենք փորձում ենք այդ փակ շղթան ճեղքենք, եւ բնականաբար դա հեշտ չի լինելու, որովհետեւ դա մեր դեմ արած բան է, ոչ թե մենք ենք դա արել։ Պարոն Պապայան, կներես էլի, ընդհանուր մինչև հիմա իշխանությունը անընդհատ խոսում է խաղաղության պայմանագրի մասին, մենք գնում ենք խաղաղության օրակարգի հետևից, բայց ամենաառանցքային հարցերի շուրջ Հայաստանի ու Ադրբեջանի դիրքորոշումները իրարից քիչ տարբերվում են, ու մի քանի օր առաջ էլ Արարատ Միրզոյանը ասաց, որ Ադրբեջանից իրենց կետերն ենք ստացել, որոնց մեջ հետընթաց կա։ Այս պայմաններում մենք ինչպես ենք շարունակում գնալ խաղաղության պայմանագրի։ Մենք խաղաղության պայմանագրին միշտ պետք է գնանք, այսինքն դուք չեն կարող մեր օրակարգը փոխել եւ խաղաղության օրակարգից վերադառնալ պատերազմի օրակարգի, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ընդունենք բոլոր այն պայմանները, որոնք որ մեզ առաջադրվել են։ Դրա համար կներեք 4 տարի է մանակցությունը, պատերազմի ավարտի օրվանից հետո կարծեմ առաջին հանդիպումը ըստ էության 21 թվականի հունվարին էր, չէ՞, Մոսկվայում։ Այո, այդ պահից սկսված արդեն իսկ խոսակցություններ գնացել են դրա մասին։ Հետագայում գիտեք Ադրբեջանը իր առաջարկներն ուղարկեց խաղաղության պայմանագրի հետո, մենք պատասխանեցինք, այսպես կարծեմ 6-7 ռաունդ, այդպես ասած, դա անցել է։ Եթե այդպես լիներ, որ մենք համաձայնենք ամեն ինչին կամ մեզ համար ամեն ինչ լավ լիներ, ինչի ենք այս 3 տարի բանակցում։ Հենց դա է պատճառը։ Հիմա Ալիևի ռետորաբանությունը ինչի մասին է, արդյոք ուզում է բանակցությունները դեպի փակուղի տանել։ Ընթացքը ցույց կտա, չեմ կարծում, որ փակուղում են, քանի դեռ կա բանակցելու հնարավորություն, խոսելու հնարավորություն եւ կա առաջարկներ փոխանակելու, այսինքն եթե դու ինչ-որ բան ես ուղարկում, իրենք պատասխանում են, ես կարծում եմ այդպիսի իրավիճակի մասին չէի խոսի, բայց այդպես ասեմ, հա, ակնհայտորեն այն լավատեսությունը, որը կարող էր լինել, իմ մոտ գոնե չկա, եւ դա նաեւ ձեր ասած այդ թերիտորիալ փոփոխության արդյունքում է, բայց ես կարծում եմ, որ պետք է շարունակել աշխատել, բնականաբար
կարմիր գծելը պահելով։ Սկալացիայի դիմելու հնարավորություն, այսինքն վտանգ դուք տեսնում եք իր հռետորաբանությանը հետևելով, որովհետև այդպիսի կանխատեսումներ են արվում, եւ բացի այդ, երբ անընդհատ շեշտադրում է Ալևը 8 գյուղերի օկուպացված լինելու մասին, սա կարծես հող է նախապատրաստում ռազմական գործողությունների իր լեգիտիմացնելու, իբրև թե այն ազատագրում է իր գյուղերը։ Այս առումով վտանգ տեսնում եք։ Մեր մեկնաբանությունն էլ կարող է այդպես լինել, որովհետև այս ամեն ինչը կարող է դրա նախապատրաստում լինել, եւ դրա մասին մենք նաեւ այստեղ որ ասում ենք միջնորդների եւ այլն, մեր գործընկերների հետ ենք խոսում, որոնք եւ նաեւ տեղեկացնում ենք, որպեսզի իրենք էլ իրենց գործիքակազմով ստերության հակազդեն դրան, որովհետեւ կարող է եւ սա այդպես ասենք զգոնությունը երբեք պետք չի թույլատրել, ակնհայտ է, եւ տարբեր այսպես ֆրոնտներում աշխատանքը իրար հետ իրար չպետք է հակադրել, այսինքն դիվանագետները միշտ պետք է աշխատեն։ Եթե դիվանագետները չաշխատեն, ապա թնդանոթները անպայման եւ ստիպված կգրակեն։ Բայց դա չի նշանակում, որ այսպես ասած վարորդը պետք չէ ամեն օր մաքրած պահել։ Հա, գործընկերներն իշտ իր խորոշում ունեն եւ դիմում են այս հարցով մեր անհանգստությունները։ Մենք նվազագույնը գոնե մեր արևմտյան գործընկերներից լսում ենք աջակցություն այն մասին, տեսնում ենք ինչ որ մակարդակում նաև աջակցություն այն մասին, որ իրենք պատրաստ են խաղաղության պայմանագրին աջակցել այն տրամաբանությամբ, որ Հայաստանն է առաջարկում, այսինքն քարտեզով, դեմարկացիա, դելիմիտացիայի հստակ ժամկետներով, ինչու ոչ նաև, եթե կողմերը համաձայնվեն հայելային հետ քաշումով, ճանապարհների ապաշրջապատմամբ, խաղաղության տևական հաստատմամբ եւ այսպես շարունակ։ Այսինքն այն մեխանիզմները, որը ներառում է, որ Հայաստանը 29800 քառակուսի կիլոմետր է եւ Ադրբեջանը 86600 քառակուսի կիլոմետր է, դրա այսպես ասած պահպանմամբ։ Դրա մասին չկա նման դրամադրված հստակ հայտարարություն, որ այ ին նշած պայմաններով եկեք աշխատենք ու հիմա ու արագ կնքենք պայմանագիր, մենք նման հայտարարություն չենք լսել, բայց արևմտյան գործընկերները հենց այս տրամաբանության մեջ հայտարարություններ արել են։ Եթե ճանապարհների դե ռուսական ազդակների մասին ինձ թվում է բավականին հրապարակային գործընկերները խոսում են նաև այնտեղ, ես ըստ էության մեզ հետաքրքիր է այն ազդակները, որոնք որ հստակ ասում են, որ Հայաստանի հարաբերությունը 29800 քառակուսի կիլոմետր է, որոնք որ հստակ ասում են, որ պետք է հարցերը հիմա լուծել, ոչ թե թողնել սերունդներին կամ նոր պատերազմների, այնից իմից համար կարևոր են այն ազդակները, որոնք որ խոսում են ճանապարհների ապաշրջապակման մասին, որոնք որ խոսում են Հայաստանի ճանապարհների սուվերենության մասին, Հայաստանի ինքնիշխանության, այսինքն այ դա շատ կարևոր է, հիմա էական չի, ով է ուզում գա այդտեղ, եթե վաղը օրինակ ընդհանրենք որևէ կողմ հայտարարի, որ դե ես օրինակ չեմ ուզում այդտեղ գամ ինչ որ գործողություն անեմ, թող մեկ ու ես կամ մի ուրիշը, ես այդ նույնքեպ այդ մեկ ուրիշի կարծիքն եմ մերժելու, որովհետև ինձ համար էական է մեկ բան, այդ ճանապարհը եւ Հայաստանի Հանրապետության բոլոր ճանապարհները եւ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները ստեղության պետք է գտնվեն Հայաստանի Հանրապետության իրավազորության տակ։ Ինձ համար էական նշանակություն չունի, եթե ինչ-որ մեկը ուզում է այդտեղ գա մեր իրավազորությունը վիճարկի, այդ ինչ-որ մեկի անունն է, ինչ հետաքրքիր չի, առասարակ ինչ-որ մեկն է իմ համար անընդունելի եւ վերջ։ Պարոն Պապյան, Ալիև, եթե 2 տարի առաջ ճանապարհների ապաշրջապակման ու մասնավորապես Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի հետ կապված ասում եք ուժով կբացենք, հիմա արդեն ասում է, եթե չեք բացում միջանցք, մենք պարզապես Հայաստանի ոչ մի այլ տարածքով ճանապարհներ չենք բացի, չենք ունենա։ Մեր դիրքորոշումը այստեղ հնարավոր է, այսինքն այնպես լինի, որ խաղաղության պայմանագիր կնքվի առանց ճանապարհների ապաշրջապակման, եթե Ալիևը չի ցանկանում կոնսենսուսի հասնել։ Ուլտիմատում ասում եմ, տեսեք, ես հիմա չի ուզենա, այսինքն չեմ կարողանա այդ հարցին հստակորեն պատասխանել, որովհետև ձեր հարցը նաև դետալներ շերտեր ունի, բայց իմ կարծիքով բավականին այդպես ասած բարդ, դժվար, միգուցե նաև անհետեսական բան է, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ եթե Ադրբեջանը ընդունի քարտեզները
Եթե Ադրբեջանը ընդունի Հայաստան, գրավոր ընդունի Հայաստանի հարավում 29800 քառակուսի կիլոմետր տարածքի գոյությունը կոնկրետ սահմաններով, շատ կոնկրետ սահմաններով եւ շատ կոնկրետ քարտեզով եւ ըստ էության նաեւ եթե Ադրբեջանը ընդունի դա կարող է նաեւ միջանկյալ լուծում լինել մեր առաջարկը կապված սպառազինությունների վերահսկման հետ, որովհետեւ եթե իրենք այդ հարցը բարձրացնում են, մենք էլ ենք այդ հարցը բարձրացնում, չէ՞։ Հիմա Ադրբեջանը ինչ ասում, ասում է Ֆրանսիայից զենք են գնում, Հնդկաստանից զենք են գնում, հա, այս երկրից են երկրից, դա մեր երկրի գործն է, դա որևէ այլ երկրի գործ չէ։ Կներեք, մենք գիտենք, որ իրենք էլ են գնում, բայց ես համաձայն եմ, որ խաղաղության պայմանագրի պարագայում եւ լինելիության պարագայում մի գուցե օրինակ որպես հարևան պետություններ կարող են իրար հետևել, իրար ինչ որ սահմանափակումներ կարող են ունենալ, բայց այդ սահմանափակումները պետք է լինեն համարժեք։ Այսինքն, եթե խաղաղություն է ու եթե չենք զինվում այս տեմպերով, ուրեմն ոչ մեկը չի զինվում, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը։ Կամ եթե կան ինչ որ զինատեսակներ, որոնցով չենք զինվում, ուրեմն ոչ մեկ չի զինվում։ Այսինքն, մեր ասած դա փոխադարձության մասին է այս կոնտեքստում, եւ տարածքների, եւ սահմանների, եւ այլն։ Ես կարծում եմ, որ անգամ դա այս փուլում բավականին առաջընթաց կլիներ, չնայած երկրորդ փուլում եւ այնուամենայնիվ կարծում եմ, որ տևական ու տևական, լավ, ուրիշ բառ չօգտագործեմ, հա, տևական խաղաղության համար առանց բաց սահմանների հնարավոր չի, առանց ժողովուրդների հաղորդակցության հնարավոր չի։ Այսինքն, եթե ժողովուրդները մնան բարիկադների տարբեր կողմում եւ շարունակվի թշնամական ռետորաբանությունը միմյանց նկատմամբ, չլինի այդ մարդկային շփումները, կոմունիկացիաները, առևտուրը եւ այլն, հա, դիվանագիտությունը, ամենից չլինի, դա չի կարող հիմք հանդիսանալ տևական խաղաղության։ Թակարակը դա էներգիա է բացական, որը կուտակվելով կարող է ինչ-որ պահի բերել խնդիրների։ Հետևաբար հա, առաջին փուլում ես էլ եմ համաձայն, որ Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչումը կոնկրետ տարածքով, կոնկրետ քարտեզներով բավականին մեծ առաջընթաց կլինի, բայց իհարկե ամբողջական խաղաղության համար պետք է նաև սահմանները փոխադարձվեն, եւ Հայաստանը օրինակ Ադրբեջանի տարածքով կարողանա դուրս գալ Կասպիցով, գնա Միջինասիա, Չինաստան, Ռուսաստան, իրենք էլ մեր տարածքով գնան իրենց հիմնական առևտրային գործընկերներից մեկի Թուրքիա, հետո Եվրոպա, գիտեք, սա էլ փոխադարձ, ես կարծում եմ, էլի փոխադարձության սկզբունքը պետք է պահել։ Եթե փորձենք անընդհատ մի կողմ քաշել, էլի չի ստացվել։ Ժողովուրդների փոխգործակցության մասին նշեցիք, Ադրբեջանից նշում են, որ 100 հազարավոր փախստականներ պետք է վերադառնան իրենց նախկին բնակության վայրեր, հարգելով Հայաստանի սուվերենությունը, ու նրանք հենց այդ ենթատեքստում են նայում նաև մեր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձը, այսինքն ամբողջ պատերազմների, հա, առաջին երկու երրորդ պատերազմների Ղարաբաղյան ենթատեքստում են այդ վերադարձն այն փախստականների։ Մենք ինչպես ենք սրան վերաբերվում։ Դրանք ընթացիկ հարցեր են, որոնք քննարկման կարող են լինել, բայց հիմնական հարցերը, այսպես ասած, չլուծած երկրորդային, երրորդային հարցերին անդրադառնալ, այսինքն ես կարծում եմ, գիտեք, ինչ սխալ չհասկանաք, բայց իմ առաջին, իմ համար առաջին հարցը Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրի կոնկրետ սահմաններով, կոնկրետ քարտեզով Ադրբեջանի կողմից ճանաչումն է։ Մնացած հարցերը ես կարծում եմ, որ արդեն էլի կարելի է բոլոր հարցերը այդ անկլավների, էքսկլավների, բնակիչների հարցերը, դրանք ավելի ընթացիկ լուծման հարցեր են։ Իականում ես չեմ կարծում, որ այդպես է լինելու, 100 հազարներով գնալու են այնտեղ, ես չեմ հավատում, որ ու 100 հազարներով գալու են, որտեղ մենք էլ ունենք 100 հազարներով, որոնք որ եկել են Կիրովաբադից սովետական, հա, Սումգայիթից, Բաքվից, Լեռնային Ղարաբաղի տարածքից, բայց չգիտեմ, ցավոք սրտի թե բարեբախտաբար, բայց ես չեմ կարծում, որ այդ բնակչության այդպիսի էական շարժ տեղի ունենալու, եւ դա հնարավոր է։ Ես եմ։